սնարարության համար ճիշտ ասած մենք ծավալուն ձեռքույց ենք պատրաստել ողջամասն առնդրադարձված արտաքին գործերի նախարարության կողմից 2024 թվականի կատարված աշխատանքների եւ 2025-ին նախանշվելիք աշխատանքների վերաբերյալ իհարկե ծրագրային բյուջետավորման համատեքստում եւ համադրելով որոշակի բյուջետային սոցիանշների հետ, բայց փորձեց ցույց է տալis, որ թե բյուջեի նախագծի կամ ցրագդի կառավարության ցրագդի կատարման հաշվետվության ժամանակ երբ էս էդ կարքի ցավալուն ելույթներ են ունենում, իմ կողմից նշվող ուղությունների 99% կամ, բովանդակության 99%-ը չհետաքցրում ապագանորներին եւ հարցը շատ կոնկրետ, մասնավոր մի ընդհատեքստով, մի ուղությամբ է ըստեղության, եւ ես ես եւ մենք բոլորիս կձերփազատեն մառանձին մահրաւամասների քննարկումից իհարկե բոլոր նրանք ովքեր հետաքրքրված կր, են թե գործություն հասանելի տարվա ընթացքում է, է, է հարաբարական է եւ մեր հաշվետվությունում էրում էլ կլինեն այնու ամենայնիվ այն ամփոփ պետք է իհարկե անդրադառնամ մեր բյուջեի կատարման, քանբյուջեի ամա տեքստում ենք հանդիպում համատեքստում արտաքին գործերի նախարարության ջանքեր իհարկենի նախ եւ առաջ ուղղված են եւ 25 թվականին էլ այդպես շարունակելու լինել Հայաստանի Հանրապետության շուրջ խղախ եւ կայուն միջավայրի ձեավորմանը սա առաջին հերթին իհարկե նշանակում է մեր տարածաշրջանում մեր հարաբերությունների հետ հարաբերությունների կարգավորման այն դեպքում երբ որ դրանք կարգավորման կարիք ունեն եւ զարգացման այն դեպքում երբ որ դրանք կարգհալված են ունենք լավ հարաբերություններ բայց մենք նայում ենք նույնիսկ այդ լավից անդին եւ իհարկե հասկանալիորեն ուզում ենք զարգացնենք մեր հարաբերությունները մեր հարեւանների հետ Բնականաբար առաջին հերթին խոսում ենք Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորմանը, մասին, եւ պետք է ասենք, որ 2024 թվականին էստեղ եղել է շատ շոշափելի արդյունք առաջին հերթին միջպետական սահմանի սահմանազատման და კონკრეტ დებკოვ կամ ուղությամբ կամ համատექსტում մենք ծურագրել են ապրիլին ფასტათუღт երկու հանձնաժողოვნերի նախակարների աստիճան փոխվարճապետերի միջև եւ ապա ծურագրվել է հանձնաժողოვნերի համատեղ աշխատանքի կանոնակարգը որը վավերացվել է արդեն հայաստանի հանրապետությունում ազգային ժողովի կողմից իդենց կողմիցել ադրբեջանական կողմիցել իդենց համապատասխան ընդհացակարքերն է անցել եւ առաջիկայում նստեւցան կողմերը պաշտոնապես կցանուցեն միմյանց մի քառնակարքի ուժի մեջ մտնելու վերաբերյալ, որից հետո արդեն 2024 թվականի այս մնացած ժամանակահատվածում եւ 2025 թվականին մենք հուսամ, որ եւ որովեբան այս բան հังարող ինձ չի երևում, համագազատման աշխատանքները կշարունակվեն, բնականաբար որքան արակ եւ արծնավետ անքան լավ։ Ահա իհարկե հաջորդ կարևոր ուղղությունը, որը շուրջ տարվա ընթացքում օյական ջանկեր են գործադրվել մեր կողմից, հատկապես կարուսովական ջանկեր, դա խաղացան պայմանագրի, այսպես պայմանական են ասում, հաղորդչության պայմանագիր, գիտեք որ նախագծում եղած պաշտոնական վերնագիրը մի փոքր այլ է, մի փոքր երկար է, ահա խաղացան պայմանագրի տեքստի վերջնականացման ուղությամբ դերակատություն հանրային է այն մասին որ մեր վերջին առաջարկը ըստ էության եղել է արագորձընթաց արագացնելու հնարավորն է շուտ էական արդյունք ստորագրման տեսքով արդյունք ունենալու համար բոլոր հնարավոր առաջարկները որոնց շուրջ թե մեր թե իրենց առաջարկներ, որոնց չկա, փոխադարց, ապ, այդ, առաջարկները որոնց շուրջ չկա փոխադարձ համաձայնություն հայտ առաջարկները դուրս թողել տեքստից եւ այնինչ որ արդեն իսկ համաձայնեցված է տանել ստորագրման այս առիչակը դատելով հրաապարական արձագանքներից եւ նաեւ շփումների ընթացքում ըստ ասած մեծ խանդավառությամբ չի ընթունվել ադրբեջանական կողմից եւ հիմա մենք ունենք մբռնում այն մասին որ կա եւս 1-2 ձևակերպում որոնց շուրջ աշխատանքները կշարունակեն, սա էլ բանակցային նորմալ գործընթաց է Ա կարկին ինձ վերջերս Ազգային ժողովում եղած զգուշավոր լավատեսություն հայտնելու մեջ, բայց չեմ կարող չօգտագործել էս բարերը։ Պետք է զգուշավոր լավատեսություն հայտնեմ այն մասին, որ մոտ ապագայում ես հաջողվի նաև համազգացիական գալ այդ 1-2 ձևակերպումների շուրջ, որից հետո արդեն պայմանագրերը պատրաստ կլինի ըստորագրման։ Դա գխնեք չի, որ ադրբեջանական կողմը տարվա ընթացքում որ բազմիցս խոսել է եւ ըստ էութիան պայման կամ նախապայման եթե գուզեք առաջադրել հայկական կողմին այն մասին որ հհ սահմանադրությունը ապառնակում է տարածքային որոշակի պահանջ Ադրբեջանի տարածքին նկատմամբ մենք այս թեզը համարում ենք կատարելապես անհիմն եւ այստեղ մենք իհարկե որպես արդեն շատ կոնկրետ եւ հզոր ապացույց ունենք համանդրական դատանի որոշումը, որը քիչ առաջ հիշատակած է քաղաքնակարքի վaverar վավերա, վaverացման համանդրական համապատասխանության վերաբերյալի ոչ իրականացնելու որ կայացնել է, եւ որոշման մեջ արձանագրել է, որ Ալմաթայի հրճակագրի հիման վրա սահմանների համանզատումը Լևին համապատասխանում է ՀՀ համանդրությանը, ինչը ըստ էության նշանակում է, որ Ալմատայի հրչակագրով նախանշված այն է Սովետական միության գործան վերջին տարիներին Հայաստանի Խորթային Սոցիալիստական Հանրապետության եւ Ադրբեջանական ԽՍՀ-ի միջև եղած ցահմանների հիման վրա այժմ արդեն անկախ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության միջև միջպետական ցահմանների ցահմանազատումը համանդրական է եւ այդ ցահմաններից անկողմ Հայաստանի Հանրապետությունը ունի որևէ տարածքային պահանջներ issa ինչպես նշեցի գալիս է փարատելու բոլոր հնարավոր այդ արկի մտաուգությունները։ Մյուս ուղությունը իհարկե տալცა շրջանի յենթա տրանսպորտային յենթակառուցվածքների ապա շրջափակումն է։ Այս առումով եւս այ քայլեր են արվել հրաապարական այդ եկատվությունը, դուք գիտեք, որ մենք ադրբեջանական կողմին առաջակներ ենք փոխանցել որոնք աստերության այսպես կիսապաշտոնական ղերբով ողջունվել են նաև ծածում ուծցնելու որ այստեղ եւս որոշակի դրական մտնոլորտ կա եւ մենք կշարունակենք առաջիկայում ադրբեջանական կողմի հետ աշխատանքները նաեւ ապա շրջափակման հարցում այն հարցերում որտեղ հնարավոր է այս փուլում գալ ընդհանուր համազանություն։ Իհարկե գիտեք, մեր ស្կզբունքներ այս առումով բոլոր այն ենթակառուցվածքները, են, որոնք պետք է ապա շրջափակվեն, պետք է մնան այն երկրների ինքնիշխանության ներքո եւ գործեն այն երկրերի օրենսդրության համապատասխան, այսիկա գտնվող իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են եւ ամենից պետք է արվի փոխդարձ հավասարության սկզբունքի իմաստը։ Նայվ քաջա տեղակ է որ այս սկզբունքներ արտացոլված են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներգրավված Խաղաղության խաչմերուկ ծրագրում ուրախ եմ ասել, եթե չկնկատել, բայց հուսով եմ նկատել եք, որ բազմաթիվ երկրներ եւ միջազգային կազմակերպեր ողջունել են Խաղաղության խաչմերուկը եւ ենթադրում են, որ այն կարող է մաս կազմել ավելի լայն լոգիստիկ գլոբալ, եթե դուքսեք ը ցանցերի կամ նոր նախագծերի եւ խաղաղության խաչմերուկն է այն տեսլականը, որ որի մեջ մենք նաեւ տեսնում ենք Ադրբեջանն եւ Հայաստանը տրանսպորտային, լոգիստիկ ենթակառուցվածքների ապահովորջապակումը։ Պետք է ասեմ, որ նաեւ ըստեղյալ նույն ոգով, բայց նաեւ զուտ երկող միջամտстов կարեւորելով մեր Իրան հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ մենք նույն խաչմերուկի դրամաբանության բարձ են ասացին, այլ քննարկում ենք եւ զարգացումներ ունենք եւ ապագայում էլ կունենանք Իրանի Իսլամական Հանրապետության հետ դյուրինացնելու դիուր, մեր տրանսպորտային անցումները երկու երկրների միջև, հրախուսելու այդ անցումները Վրաստանի հետ գիտեք, որ այս տարի մենք ռազմավարական հարաբերությունների վերաբերյալ արդեն փաստաթուղթ ունենք Արտարածի կլինի ասել, որ Վրաստանի հետ մենք ըստ էության միշտ լրազմ quânական հարաբերություններ ունեցել են, կունեցել, բայց հիմա արդեն երկու երկրները այդ մասին կոնկրետ ստորագրած նաև վերջակաց փաստաթուղթ ունեն, շարունակելու են իհարկե մեր հարաբերությունները զարգացնել Վրաստանի հետ։